Եկեք տերունական հայր մեր աղոթքով սկսենք մեր այսօրվա ծառայությունը։ Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, գա քո արքայությունը, լինի քո կամքը, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր, եւ թող մեզ մեր պարտքերը, ինչպես մենք էլ թողում ենք մեր պարտականներին, եւ մի տանիր մեզի փորձության, այլ ազատիր մեզի չարից, որովհետև քոնն է թագավորությունը եւ զորությունը եւ փառքը հավիտյանս ամեն։ Հալելույա, փառք ես Տեր իմ Աստված, քո սուրբ ներկայության համար։ Եվ միշտ կանգնած ենք Տիրոջ սուրբ ներկայության մեջ, կարդանք Աստծաշնչից մի հատված։ Հովհաննես 14:27 Խաղաղություն եմ թողում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, ես տալիս եմ ձեզ, ձեր սիրտը չխռովի եւ չվախենա։ Այսպես է ասում Աստծո խոսքը։ Փառք Տիրոջը, սիրելի եկեղեցի, եկեք աղոթենք այս կարիքների համար։ Եթե դեռ չես հասցրել գրել քո կարիքը, կարող ես մտովի բերել քո կարիքը եւ նույնպես ուզում եմ դիմել մեզ համացանցով նայողներին, սիրելիներս, դուք նույնպես էկրանից այն կողմ կարող եք բերել ձեր կարիքը եւ միանալ մտքով, սրտով այս աղոթքին։ Փառք ես Տեր իմ Աստված, շնորհակալ ենք Տեր իմ Աստված այս կարիքների համար։ Ու առավել շնորհակալ ենք Տեր, որ ունենք Աստված, ում կարող ենք աղոթք բարձրացնել։ Շնորհակալ ենք Տեր քեզ, որ դու կաս մեր կյանքերում, որ ճանաչում ենք քեզ Տեր իմ, ու մենք կարող ենք քո առաջ բերել ամեն կարիք, ու մենք գիտենք, որ դու լսում ու պատասխանում ես Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով քո ոտքերի առաջ ենք բերում Տեր իմ Հիսուս այս կարիքները, ու հանձնում ենք քո ոտքերի առաջ մեր ամեն կարիք, ու խնդրում ենք Տեր իմ Աստված, քո հրաշք այս կարիքների վրա։ Խնդրում ենք Տեր իմ Աստված, քո ամեն լուծում այս կարիքի Հիսուս Քրիստոսի անունով Տեր իմ։ Խնդրում եմ, որ ամեն կարիք այստեղ դառնա վկայություն Հիսուս Քրիստոսի անունով քո անվան, քո փառքի համար Տեր իմ։ Ու խնդրում ենք Տեր իմ Աստված, որ ինչ կարիքի մեջ էլ որ լինենք, ինչ խնդրի, ինչ խնդրի մեջ էլ լինենք, ինչ փոթորկի մեջ էլ լինենք, Տեր իմ Աստված, չկորցնենք մեր խաղաղությունը։ Չկորցնենք մեր խաղաղությունը Տեր իմ Աստված, այլ ամուր բռնվենք քո ոտքերից, հավատքով Տեր իմ Աստված, կանգնենք ու հավատքով զորանանք Հիսուս Քրիստոսի անունով։ Փառք ես Տեր իմ Աստված, որ դու կաս մեր կյանքերում։ Նույնպես աղոթում ենք Հայաստան երկրի համար։ Շնորհակալ ենք մեր Հայաստանի համար, Տեր։ Շնորհակալ ենք, որ ունենք ազատ անկախ պետություն, ունենք հայրենիք Տեր իմ Աստված։ Աղոթում ենք մենք Հայաստանի համար, մեր ամեն քաղաքի, գյուղի համար, մեր փողոցի ու մեր տան համար Տեր իմ։ Շնորհակալ ենք Տեր իմ Աստված ու հռչակում ենք քո սուրբ ու զորավոր խաղաղությունը Հայաստանի վրա։ Հայաստանի սահմանների վրա թող քո խաղաղությունը լինի։ Հայաստանի սահմաններից ներս թող քո խաղաղությունը լինի Տեր։ Թող քո սերը թագավորի Հայաստանի ներսում, թող քո սերը թագավորի Տեր իմ ու քո փրկությունը գա ամեն այնտեղ բնակվողի վրա Տեր իմ Աստված, ամեն հայի, ամեն ազգի, որ բնակվում այնտեղ, թող քո փրկությունը գա Հիսուսի անունով Տեր իմ։ Շնորհակալ ենք, որ ունենք Հայաստան, շնորհակալ ենք, որ ունենք հայրենիք Տեր իմ։ Օրհնի մեր երկիրը, զորացրու մեր երկիրը Տեր իմ։ Նույնպես Տեր քո առաջ ենք բերում Ռուսաստան աշխարհը։ Շնորհակալ ենք Տեր իմ այս երկրի համար։ Շնորհակալ ենք Տեր, որ մենք այստեղ ենք Տեր իմ եւ աշխատում ենք, ապրում ենք Տեր իմ Աստված եւ ընդունում են մեզ։ Շնորհակալ ենք Տեր եւ օրհնի այս երկիրը Տեր իմ։ Օրհնի այս երկիրը Տեր իմ Աստված, լցրու քո օրհնություններով եւ թող մենք էլ լինենք օրհնություն այս երկրին Տեր իմ Աստված։ Այս երկրի մեջ լինենք օրհնություն Տեր իմ եւ քո լույսը տարածողներ լինենք այս երկրում Տեր իմ Հիսուս Քրիստոսի անունով։ Ողջ փառքն ու պատիվը քեզ Տեր իմ Աստված։ Ամեն։ Փառք Աստծուն, փառք մեր Տիրոջը։ Օրհնված ենք փառաբանությունով, Աստված ձեզ շատ օրհնի։ Փառք մեր Աստծուն, փառք մեր Տիրոջը, մեր Տերը արժանյա։ Կարող ես նստել, նույնպես ողջունում ենք մեզ համացանցով հետևողներին, Աստված ձեզ շատ օրհնի։ Ասեմ, որ ինձ համար մեծ պատիվ է կանգնել ձեր առաջ եւ կիսվել Աստծո խոսքով։ Փառք, փառք, փառք մեր Աստծուն։ Աստվածաշնչում շատ տեղեր կան, որ խոսում են մշակների համար, շատ տեղեր կան, որ խոսում են մշակներից, մենք տեսնում ենք, որ Աստվածաշունչը խոսում է տնկողի մասին, Աստվածաշունչը խոսում է ջուր տվողի համար, Աստվածաշունչը խոսում է հնձողի համար, եւ այսպես մշակների մասին շատ տեղեր կան, որ խոսում է ցանողի համար, որ ոչ պակաս կարեւոր է, ու գիտես բոլոր ծառայություններն էլ տեսնում ես, որ շատ կարևոր է, որ Տիրոջ տան մեջ
գանք եւ պտուղ բերենք եւ լինենք Տիրոջ տան մշակը, որ մեզ համար մեծ պատիվ է։ Խոսում է այստեղ ցանողի համար, որ ասում է, որ գիտես, եթե քամուն նայես, դու չես հասցնի ցանես, բայց մենք ինչ ենք անում, չնայած ամեն խնդիրների, մենք ինչ ենք անում, ցանում ենք։ Ու այսպես խոսքի մեջ տեսնում ենք եւ հնձողի մասին, ասում է, որ հուսքը շատ է, բայց մշակները քիչ են, բայց այսօր ես խոսելու եմ ջրողի համար, ու գիտես, շատ կարևոր է Տիրոջ խոսքը, ջուրը, որ են ծնվածների համար, որ ասում եմ մանուկներից մեկին, եթե դու մի բաժակ ջուր տաս, քո վարձքը շատ կլինի։ Գիտենք ինչ մանուկների համար է խոսքը, այն մանուկները, ովքեր որ ծնվել են։ Մենք գիտենք, որ ունենք երկու ծնունդ, եթե մենք չենք ծնվել Տիրոջ տան մեջ, եթե մենք չենք ունեցել երկրորդ ծնունդը, չէ, երբ որ Նիկոդեմոսը նույնիսկ եկավ եւ ասեց, ինչ պետք է անեմ, որ ժառանգեմ, դու լինելով վարդապետ, երբեմն մարդիկ կան, որ ունեն ջրի կարիք, ունեն խոսքի կարիք, փոքր են, նոր են ծնվել իրանք, բայց իրանց խոսքը պետք է, որ մենք ինքներս տանք։ Գիտես, երբեմն կան այսպես օրինակներ կբերեմ, կան գեղեցիկ ծաղիկներ, շատ գեղեցիկ են, շատ շքեղ են, բերել են, նվիրել են քեզ եւ ինչ ես անում, դու անպայման այդ ծաղիկը պետք է դնես ծաղկամանի մեջ, իրան կարևորը որ ջուր, որովհետև մինչև առավոտ նա իր տեսքը կփչացնի, ինքը կթորոմի, չէ, թարամի, այսպես ասեմ, ու սա շատ մեզ պարզ է, որ ջուրը պետք է այդ ծաղիկին, որ ինքը գոյություն ունենա։ Այնպես էլ մեր կյանքերի մեջ է, հոգևորի կյանքի մեջ է, եթե դա ծնվել է, եթե նա կա, մեզ ջուրը շատ կարևոր է։ Դրա համար ես այսպես իմ քարոզիս, ուղերձիս այսպես եմ վերնագրել, ջրիր, որ չչորանա։ Ջրիր, որ չչորանա։ Գիտես, այդպես այդ ծաղիկները, երբ որ տալիս են, ինչ ես ասում, ասում ես, մենակ թե չմոռանաս, կդնես ջրի մեջ, որ չչորանա։ Կան ծաղիկներից այսպես բույսեր, որ ինչ ես անում, ասում եմ, այդ բույսերը իրանց պետք է, որ կանոնավոր ջրես, բերել ես, տնկել ես, դուրը գալիս է, ինքը շատ լավ է, փարթամ է, դու իրան պետք է ջրես կանոնավոր։ Կանոնավոր ջրելը, գիտես, այստեղ մի լավ խոսք կա, ռուսերեն ինքը ասում է ռեգուլյարն է, չէ՞, ռեգուլյարի ջրելով, այսինքն այդ կանոնավոր ջրելով դու չես կարող իրան մի օր ջրես, մի օր չջրես, երբ քեֆը տա ջրես, ինքը ծաղկամանով այսպես դրված է, ինքը այսպես տան մեջ, չէ, դու պետք է իրան կանոնավոր ջրես, որ չչորանա։ Կան սերմեր կան, որ իրան տարիներով որ թողնես, եթե ջուր չտաս, ինքը չի ծլի, չէ, մենք գիտենք դրա մասին։ Սերմեր կան, որ պահելով, ինչ ես անում, լավ սերմեր կան, դու պետք է տանես եւ դնես 4 տեղ, որ ինքը չծլի։ Ժամանակին։ Ու գիտես, երբեմն խոսքեր կան, որ ցանված են երկար տարիներով մարդկանց մոտ կա այդ խոսքը, լավ խոսք կա, բայց իրանց պետք է ջուր, որ այսօր այդ ջուրը կա մեր ներսը, ինչպես Աստվածաշունչը խոսում ասում է, որ ձեր ներսից գետեր կբխե։ Մի փոքր սրա մասին հետո կխոսենք։ Երբ որ ես նայում եմ սերմնացանի առակը, սերմնացանի առակի մեջ ասում է, որ արմատ չունենալու պատճառով նա չորացավ։ Արմատ չունենալու պատճառով այսօր գիտես մենք տեսնում ենք որ բույսեր կան որ նույնիսկ իրանք ցողուն են իրանք դնում են ջրի մեջ իրանք ինչ են տալիս արմատ։ Գիտես այսօր Աստված ինձ ու քեզ մեր ներսը որ մենք երկում ենք ասում ենք ռումբիցել վեր Եվ երկիրներ դողում, եդ ռումբիցել մեր մեծ խոսքը, որ մեր ներսը դրված է, երբեմն ասում այդ մեր ներսից այդ գետեր կբխեն։ Երբեմն չենք բացում մեր բերանը, չենք այդ ջուրը տալիս։ Այսօր գիտես, սա մեծ ծառայություն է բոլորիս վրա դրված է, որ մենք աշխարհին այդ ջուրը տանք։ Չկա ջուր, չկա կյանք։ Կա ջուր, տալիս ենք ջուրը, եւ սկսում է կյանքը Եվ գալիս է Տիրոջ խոսքը, բժշկում է, կանգնեցնում է, ապրեցնում է, որ մենք կարող ենք քայլենք
եւ պտուղ բերենք։ Կարդամ ես առաջի Կորինթացիս 3-րդ գլխից 8-ից 9-րդ խոսքը ասում է. «Տնկողը եւ ջուր տվողը մեկ են, բայց ամեն մեկը իր վարձքը կառնի իր աշխատանքի չափովը»։ Փառք Աստծուն, որովհետեւ խոսքն ասում է, որովհետեւ մենք Աստծո գործակիցն ենք եւ Աստծո մշակույթն ենք, Աստծո շինվածն ենք։ Ես եւ դու Աստծո գործակիցն ենք։ Աստված լինելով ամենակարող աշխարհի վրա ինձ եւ քեզ արել է գործակից։ Երբեմն ես խոսալու մեջ շուշուտ ասում եմ, որ մենք դեսպաններն ենք երկնքի առկայությունից տրված այս երկրի վրա։ Գործակիցն ենք։ Տնկողը եւ ջուր տվողը մեկ են, բայց ամեն մեկը իր վարձքը կառնի իր աշխատանքի չափով։ Իշքան այստեղ խոսում ասում է, որ իր աշխատանքի չափով վարձ կառնի։ Աշխատել ես Տիրոջ տան մեջ, մշակես Տիրոջ տան մեջ, մշակեմ Տիրոջ տան մեջ, աշխատել եմ կառնեմ։ Եթե չեմ աշխատել, որտեղ ես պետք է առնեմ։ Աստվածաշնչում մի պատմություն կա, Բարի Սամարացու պատմությունը մենք գիտենք, կարդացել ենք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը պատմելով է սարակ ասում, եւ մի մարդ կար Երուսաղեմից իջնում էր Երիքով, ավազակների ձեռն ընկավ, նրան մերկացրեցին, նրան խոցոտեցին, նրան կիսամեր կարեցին եւ ասում է կիսամեր թողնելով նրան հեռացան։ Եվ ասում է դիպվածքով, այսինքն դեպքի վայրով ասում է իջնում էր քահանան, ասում է եւ եկավ, նրան տեսավ եւ անցավ։ Ես դամի այսպես մի դրվակ չի որ ասես մեքենայով անցնում ես մի հատ ավարյակ այնտեղ ինչ-որ մի հատ դեպքա պատահի ու անցնում ես, չէ։ Ասում այդ ճանապարհով անցնում էր, քահանան եկավ, տեսավ եւ անցավ։ Եվ հաջորդը ասում է եւ նույնպես ճանապարհով այդ նույն ճանապարհով անցնում էր Ղևտացին։ Եվ նույնպես եկավ, տեսավ եւ Ղևտացին նույնպես անցավ։ Եվ խոսում ասում է, եւ մի սամարացի մարդ կար, որ ասում է եկավ, տեսավ նրան եւ ասում է վերքերը բուժեց, ասում է գինի դրեց եւ դրեց այդ մարդուն իր ունեցած կենթանու վրա, ասենք այսպես ասեմ, իր մեքենայով տարավ հասցրեց Իջևանատուն եւ հետեւյալ օրն էլ այնտեղից որ դուրս էր գալիս 35-րդ խոսքը ասում է Եվ հետևյալ օրը, որ երբ որ այնտեղից դուրս էին գալիս, երկու դահեկան հանեց, Իջևանատան տիրոջը տվեց եւ ասեց նրան. «Դրան հոգ կտանես, մինչեւ որ ես ավելի ծախս անես եւ մյուս անգամ եւ որ ետ դառնամ կվճարեմ քեզ»։ Գիտես, այս պատմությունը որ կարդում եմ, ես կարող եմ դու ասես, գիտես, այդտեղ կա ֆիզիկական ինչ-որ խնդիրներ, կար վերքեր, կար խոցոտված էր, թալանված էր։ Ես այսօր աշխարհի մեջ շատ մարդիկ կան, որ խոցոտված են, թալանված են ու կարիքն ունեն քո խոսքին։ Կարիքն ունեն իմ խոսքին։ Գիտես, երբեմն մարդիկ կան, որ իրանք դարձի գալով շատ լավ է, գիտես, ես այսպես մտածում եմ, մարդիկ կան, որ մեծ հոսքով գալիս են եկեղեցի։ Ու գիտես, այդ մարդկանցից մեծ մասը ինչ-որ մեկի հետ եկել են։ Երբ որ ծառայության գալիս են, ասում են քեզով է բերել եկեղեցի եւ իրանք ցույց են տալիս ինչ մարդու հետ ես եկել հասել եմ այստեղ։ Լավ է որ նրանք դարձի են գալիս, բայց նրանք մի հատ այսպես խոսք կա, չէ, վերականգնողական ինչ-որ ծառայություն է պետք իրանց, որովհետեւ մենք տեսնում ենք, երբ որ այդ մարդը Սամարացին ինչ արավ, ինքը հոգ տարավ եւ ասում է մինչեւ որ ես վերադառնամ, ասում է եւ վճարեց, որ մյուս անգամ որ գամ էլի, եթե ինչ-որ ավել ծախս անես քեզ համար, ասում է ես իր համար ես իրան կվճարեմ։ Այսինքն այդ հոգատարությունը որ կա, մեր կյանքերի մեջ պետք է լինի, որովհետև այսօր մարդիկ կան, որ դեպրեսիայի մեջ են, մարդիկ կան, որ հարցեր ունեն, մարդիկ կան, որ գիտես այդ ջուրը կարևոր է, որ մենք ինչպես խոսքի մեջ ասեցի, մենք պետք է միշտ տանք այդ մարդկանց կանոնավոր ձևի, ոչ թե երբ որ քեֆերես տա, ուզենք իր այդ խոսանք, երբ որ չէ, գիտես մարդկանց պետք է ջուր տանք, որ իրանք հաստատվեն Տիրոջ տան մեջ, որ իրանք պտուղ բերեն եւ իրանք ծաղկեն, նրանք ճաշակեն Տիրոջը եւ այն ժամանակ արդեն իր հետ գործ չունես։
Փառք մեր Աստծուն։ Եվ գիտես, այստեղ տեսնում ենք խոսքերը մեր Տեր Հիսուս Քրիստոսի, ասում է, եւ նրանցից երեքից որ մեկն էր, որ նա էլ նրան ասաց, որ ողորմություն անողը, ասում է, որ մեկն էր, որ կգովեմ, նրան ասավ ողորմություն անողը, եւ Հիսուսը նրան ասաց. գնա եւ դու էլ այդպես արա։ Եկեք մենք էլ գնանք եւ մարդկանց ջուրը տանք, մարդկանց խոսքը տանք, որ բնակվում է մեր ներսը, մեր մեջ, որ աշխարհն ունի այդ կարիքը։ Մենք գիտենք, երբ որ Տեր Հիսուսը հարություն տվեց փոքր երեխային, ինչ ասավ։ Ասավ հաց տվեք թող ուտի, չէ՞։ Այսօր գիտես, Աստված կարա հարություն տա, Աստված կարա բերիկ, Աստված կարա կյանք տա, Աստված կարա վերածնունդ տա, բայց եւ ինձ եւ քեզ տրված է, որ մենք տանք հացը երկնային մարդկանց, որ մարդը կարողանա վերադառնալ կյանքին։ Ջրենք, որ չչորանա։ Հովհաննես ավետարան 7:38 խոսքը։ Ինձ հավատացողը, ինչպես Գիրքն է ասում, նրա փորից կենդանի ջրեր գետեր կբխեն։ Այս խոսքը, որ կարդում եմ, այնքան լավ է, որ չես կարող ասես, գիտես իմ հարևանի, մեր եկեղեցու ավագի, ինձ հավատացել ես Քրիստոսին, հավատում ես Քրիստոսին։ Ուրեմն քո ներսը, ու ավելին ասեմ, այստեղ ասում է քո փորիցը, ասա իմ փորիցը, կենդանի ջրեր կհոսեն, կբխեն։ Այսինքն ինչ է, մենք հասկանում ենք, որ եթե մեր ներսը կան կենդանի ջրեր, կարողա չկա մեր ներսը։ Հավատացել ես Քրիստոսին, ուրեմն քո ներսը այդ կենդանի ջրեր կան, որ կբխեն, որ պետք է տանք աշխարհին։ Ավակ սիրելի Հովիվ Գորմեխակյանի խոսքերից իր աֆորիզմները շատ են, գիտես, այդպես քարոշ չկա, որ ես այնտեղ խոսեմ ու մի խոսք չբերեմ, ասում եմ, եթե ուզում ես հասկանաս քո առատության ցուցանիշը, եթե ուզում ես հասկանաս, թե դու առատություն ունես, թե չէ, ասենք ինչ-որ դրա մեջ ուզում ես քո ցուցանիշը տեսնես, դու պետք է հասկանաս մարդկանց խոսում ես, թե չես խոսում։ Գիտես, որովհետև երբ որ դու քեզ բացվել է այս ամենը, երբ որ քո տան մեջ եկել է խաղաղություն, երբ որ գտել ես ամեն բան, ու գիտես քո կողքը այդ ընտանիք կա, որ նրա տան մեջ կա խնդիր։ Նա անեստի մեջ է, նրա մոտ ոչ մի բան չի ստացվում, նրանք հիվանդությունների մեջ են, նրանց խնդիրները անverջ են, դու ունես այդ լույսը, բայց ոչ մի ձև իրանց հետ չես կիսվում։ Սա նորմալ չի, սա քրիստոնեական չի, սա պետք չի, սա, չգիտեմ, սա նորմալ չի ու մենք պետք է հասկանանք, եթե դու կիսում ես, սա մեր ցուցանիշն է, ինչքանով որ դու մարդկանց հետ կիսում ես, այնքան է դու առատաձեռն ես, ինչպես մի հատ խոսք կա, չէ, ասում է քրձիպ չենք։ Փառք մեր Աստծուն։ Եսայի 44:3 Խոսքն ասում է, որովհետև ջուր պիտի թափեմ ծարավի վրա եւ հեղեղ չորության վրա։ Խոսքը սրա մասին է, այդ մարդիկ չորության մեջ նստած են։ Ասում է ջուր պետքա թափեմ։ Դուք զգացել եք, այդ ջուրը որտեղից պետքա թափվի։ Մեր ներսից, մեր փորից։ Աստված ասում է հեղեղ չորությունների վրա եւ պիտի թափեմ իմ հոգին քո սերունդների վրա եւ իմ օրհնությունները քո զավակների վրա։ Գիտես, այսօր քեզնով, քեզ մոտ մեծ բան կա, որ պետք է Աստված իզնով եւ քեզնով օգտագործես երկրի վրա։ Ասենք ամեն։ Փառք Աստծուն։ Աստվածաշնչում մի պատմություն կա։ Մենք գիտենք Հովնանին, որ ինքը անհնազանդ էր, անհնազանդության պատճառով հայտնվել էր ձգան փորի մեջ ու մի քաղաք կար, որ այդ քաղաքի անունը Նինվեր, նա ուներ անհոգություն, իր հոգը չէր։ Ինչևից է, այդ պատմությունից հետո ասում է եւ նա մի անապատի մեջ էր, եւ այդ անապատի մեջ ասում է մի դդմենի աճեց, որ իր համար շատ կոմֆորտ էր մի գիշերվա մեջ։ Եվ այդ դդմենու համար ասում է նա հոգ չտարավ եւ չջրեց, եւ ասում է դդմենին
հաջորդ օրը երբ որ չորացավ, ասում նա շատ տխրեց։ Եվ Աստված ասեց Հովնանին. «Միթե լավ է որ բարկացել ես դտմելու համար», եւ նա ասեց. «Լավ է որ բարկացել եմ մինչև հիմա»։ Մինչև մեռնելը, ասում է, մեռնելս գալիս է, չեմ ուզում, ես ինչ է ես կյանքը, իմ խոսքերով ասեմ։ Ու գիտես այդ երկխոսության մեջ մենք տեսնում ենք, որ Աստված ասում է, ոչ ջրել ես, ոչ տնկել ես։ Նեղվում ես այդ դտմելու համար, այդ դտումն ինչ է, որ այդ դտմի համար գլուխդ կախել ես, խոսել դե չի գալի, մեռնել դես ուզում։ Գիտես, երբեմն մեր առօրյայի մեջ այսպես նստած, գիտես, այսպես խնդիրներ կան, բայց մեր կողքը խնդիրներ կան, կրակներ կան, պաժարներ կան։ Այսպես մի հատ տեսարան, դու ունես այդ ջուրը, քո տանդ կողքը խնդիրներ կան, հրդեհներ կան, պաժարներ կան, այսպես ասեմ, այդ հրդեն պետքա գնաս եւ անցնես, դու անհոգ նստած ես։ Եվ Տիրոջ խոսքը սա է 11-րդ խոսքին, եւ ասում է. «Իսկ ես չափսոսամ Նինվեին քեզ քաղաքի մասին, որի մեջ կան 120,000 մարդ ավելին, որոնք չեն հասկանում իրենց աչը եւ ձախ ձեռքը»։ Ես այս պատմությունը որ կարդում եմ, ասում եմ, դու որ այդ դտմի համար, այդ դտումը որ կա, այդքան նեղվել ես, բայց ասում եմ, որ ափսոսում ես, միթե ես չափսոսամ այդ Նինվե քաղաքի 120,000-անոց քաղաքին, ասում եմ, նրանց բնակիչներ, որ ասում եմ, իրենց աչն ու ձախը չեն հասկանում, իրենց լավն ու վատը չեն հասկանում, իրանք սև ու սպիտակը չեն այսօր հասկանում։ Եվ գիտես, Աստված չարի գործը նայա, որ մեզ ցույց տա, որ Աստված անհոգ է, Աստված չի տեսնում, Աստված չի ուզում, Աստված միշտ բարի է։ Աստված հոգատանում այդ մարդկանց համար, Աստված ասում է, որ 100-ին թողած մեկի համար կգնա եւ իր համար հոգ է։ Եվ այսօր գիտես այդ անհոգությունը կա մեր կյանքերի մեջ, որ մենք մեր նյութականի հետևից ընկած այս կարևոր գործը, որ մենք պետք է հոգ անենք եւ քայլենք մարդկանց փրկության համար, որ շատ կարևոր է։ Գիտես, աճեցնողն Աստված է, գիտես, ոչ ջուր տվողը, ոչ ցանողը, կարևորը Աստված աճեցնող, բայց երբ որ դրված է քո վրա, երբ որ Աստվածաշունչը խոսում ասում է, մենք գործակիցն ենք, մենք պետք է հասկանանք, որ Աստծո գործակիցն ենք եւ մեզ համար մեծ պատիվ է, որ վազենք եւ ջուր տանք աշխարհին, որտեղ Աստված ասում է, որ վարձ կունենանք երկնքում։ Եվ ոչ միայն երկնքում, եւ աշխարհի վրա։ Եվ ինչպես Աստվածաշունչը կարդում ենք, ասում է, որ մենք ամեն բան թողեցինք եւ եկանք քո հետևից, մեզ ինչ։ Չէ՞ աշակերտն ասում։ Եվ ոչ միայն ասում է երկնքում մեծ վարձ կունանք նույնպես երկրի վրա, որտեղ Աստվածաշունչը մեզ խոստանում է Փառք Աստծուն իր խոսքի համար։ Առակաց 11:25 Օրհնություն տվող անձը կգիրանա եւ ոռոգողը ինքն էլ կոռոգվի։ Այս տողերը երբ որ կարդում ենք, ես հասկանում եմ, որ իմ կյանքիս մեջ երբ որ ես ինքս սկսում եմ ոռոգել, երբ որ ես սկսում եմ խոսք տալը, ես ինքս գիտես իմ կյանքիս մեջ չկա այդպես ասեմ ուրախություն, ինչ որ մի բան կարողանա իմ կյանքիս մեջ բերի այդ ուրախությունը, երբ որ ես մեկին խոսք եմ խոսում։ Երբ որ ես տուն եմ գալիս, գիտես ոնց որ են շատ կներ եք, այսպես մի հատ կերած, խմած, այսպես մի հատ ուրախությունով լցված ես գալիս եմ տուն, ինչի համար, որ ինչ որ մեկին ես բացել եմ երկնքի արքայությունը։ Ես քարոզել եմ երկնքի արքայությունը եւ խոսքն ասում է, որ օրհնություն տվող անձը կգիրանա, ոռոգողը ինքն էլ կոռոգվի։ Դուք զգացել եք, դուք ձեզ պետք չի որ ես սա բացատրեմ, սա ամենամեծ քաղցությունն է, երբ որ մենք ինքներս ոռոգում ենք, երբ որ մենք ջուր ենք տալիս եւ ինքներս մենք ջրվում ենք եւ կյանքը գալիս է մեր մեջ եւ սկսում ենք մենք ինքներս նույնպես ծաղկել։ Մի կարևոր բան կա, որ կուզեմ խոսեմ։ Չարի մեծ ծրագիրն այսօր երկրի վրա, որ մեզ մեկուսացնի։ Մենք տեսել ենք շատ բաներ, երբ որ վերջերս տեղ ունեցավ այդ COVID-ը, ինչ էր, մեկուսացված, եւ գիտես դրանից հետո ոչ թե ինքը եկավ գնաց իր հետևանքները թողել է։ Շատ բաներ կա, որ գիտես դրանից հետո մարդիկ ինքներս նույնիսկ ասենք օրինակներ այսպես շատ է, մի քանիսը կբերեմ, այդ դաստավկեքը որ կա, մենք գիտես ամեն միտեղ խանութներում, այսպես հերթերում ամեն անգամ հանդիպում ենք, ամեն անգամ խոսենք իրար հետ։ Ես
իրար տեսնելով կիսում ենք խոսքը, իրար տեսնելով բարև լույսը։ Գիտես այդ ջան ջիգարը մեր հայկական այսպես ասեմ։ Բայց այսօր գիտես ամեն բան վերացել է, նույնիսկ այդ հարսանիքները, նույնիսկ այդ հանդիպումները ամեն բան դարել է, չգիտես ինչ շատ էժանացել է ու չգիտես ինչի է նման։ Հյուրասիրության մասին Աստվածաշունչը խոսում է, ել չգրեմ դրա մասին, որովհետև սա շատ կարևոր մաս է, որ այդ հյուրասիրությունը շատ պետք է մեզ։ Հյուրասիրություն, որովհետև հյուրասիրության մեջ շատ կարևոր բան կա։ Այսօր գիտես մարդիկ այսպես իրար տուն հյուր գնալու համար Մոսկվայի ժողովուրդը, չգիտեմ, ինձ թվում է, որ ոչ թե մենակ այստեղ է եւ նույնպես կլինի երևի Հայաստանում։ Նախորոք պետք է ասես, որ ես ձեր տուն գալուս եմ այս ինչ օրը եւ ինքը նայում է իր մեծ այդպես կալենդարը, մի քանի անգամ տեղերը համոզված են փոխելով։ Ու գիտես, ես այդ առաջներում հիշում եմ այդ հյուր գնալը դուրը բացում էին, գալիս էին, եթե դու զբաղված ես մի փոքր էլ քեզ կողքներ այդ գործը կաներ, հետո կսկսեիք ինչ-որ կերակուրդ պատրաստվելը, տան մեջ ինչ կար չկար, այդ ժամանակ քեզ համար հաստատ ոչ մեկ չէր գնալու խանութ, տան մեջ ինչ կար, այդ ժամանակ կնստեիք ու վայելեիք։ Գիտես կարևորը սա է, որ այդ հանդիպումը, այդ հաղորդակցությունը շատ անկեղծ էր։ Չգիտեմ ոնց ես հիշում եմ գյուղերում եւ մինչեւ հիմա էլ կա, ասենք գյուղի մեջ հավաքվում են մարդիկ, տներով նստում են, այդ շատ կարևոր մաս է սա։ Բայց հիմա երբ որ մեկը մյուսի տուն է գալիս, առաջի բառը վայն է։ Վայ եկաք, էլ որ վայ կա, էլ ինչ եկաք։ Իրոք այսօր հյուր գնալ այդ վայից է սկսվում։ Վայ ինչ լավ այգար, դե գոնե կասեր, որ ասեր քեզ հաստատ դու տունը չէիր մնալու։ Բայց ասեմ քեզ շատ ժամանակ իրոք սա խնդիր է ու սա շատ հյուրասիրությունը գոնե մեր մեջ քրիստոնյաներս մենք ինքներս սրա մեջ պետքա խնդիր չունենանք։ Սա շատ կարևոր մաս է։ Գիտես կամ էլ երբեմն ասենք զանգեր է գալիս, ասենք այս ինչն է զանգում ու մտածում ես, ասում ես կամ աղնապակաս, կամ մաղնապակաս, չէ։ Կամ ասենք դու ես զանգել ինչ-որ մեկին ու գիտես սա մեր մեջ պետքա սա սենց չլինի, այսպես պետքա չլինի, ինչի համար, որ մարդուն դու երկար ժամանակ դու չես զանգում, դու զանգում ես ինչ-որ խնդրի համար ու գիտես մեր հոգևորների մեջ սա այսպես պետքա չլինի։ Մենք պետքա իրար զանգելով չզարմանանք, մենք պետքա զանգենք, խոսենք իրար հետ, սա շատ կարևոր է։ Ես իմ կնոջս տեսնելով վերջերս, գիտես, պես մի հետաքրքիր հայտնություն առա, որ սա շատ մեծ գործ է ու թե ծնվածին նոր որ ինքը դարձի է եկե, թե մեկին որ ինքը երկինքը արդեն ճանապարհում հիվանդ է, հիմա կասես ես ինչ դաժան բաներից ես խոսում, չէ, պետք է ասենք, որ հավիտենությունը Քրիստոսի մեջ է, ունենք երկնային արքայություն, պետք է ժառանգենք, որտեղ մեր Տերն ասավ գնալու եմ, ձեզ համար իմ հոր տանը շատ բնակարաններ կան, ամեն։ Եվ գիտես, ես իրան սկսեցի նախանձելը, գիտես, եւ այն վրա խոսք ասում է, եւ իր հեռախոսը միշտ կարմիր է, եւ իր հեռախոսը միշտ տաք է։ Ու ես գիտես, ես չեմ իրան գնալով տուն, այնտեղ ինչ-որ հաց պահանջում կամ ես ինչ, ես գիտեմ, որ ինքը շատ կարևոր գործ է անում։ Այսօր գիտես շատ լավ միջոց է, որ մենք մեր հեռախոսներով ծառայենք։ Գիտես մեզանից, ինչպես Աստվածաշունչը խոսում է, ասում է, որ ոչ քսակ կվերցնեք, ոչ, չէ, ինչ որ հաց կվերցնեք։ Այսօր գիտես մեզ ավետարանչության համար ոչ մի բան պետք չի։ Մեզ պետք է որ մենք բերանը բացենք եւ Աստված կխոսա։ Եթե հավատացել ենք Քրիստոսին, մեր ներսից կարան հեղեղներ կան, ինչպես խոսքն ասում է, մեր փորից ջրեր կբխեն։ Սա մեր գործն է, մենք պետք է լավ անենք, որովհետև եթե ես եւ դու մեր գործը լավ չանենք, մեր տեղը հաստատ մարդիկ կան, որ պետք է կանգնեն ու լավ մեզանից ավելի լավ այդ գործն անեն։ Ու գիտես, սրա մեջ ես ունեմ փորձ, երբ որ ես պետք է ծառայի, երբ որ ես ծառայության մեջ չէի, ես պետք է խոսք ունեի, որ իմ ներսն էր, ես չէի խոսում եւ մեկը գալիս էր նույն խոսքերով, նույն ժեստերով, նույն բառերով այդ մարդուն այդ նույն խոսքը գալիս ասում էր։ Բայց ավելի լավ է մենք ինքներս ջրենք եւ ինքներս լինենք ոռոգող եւ ինքներս ոռոգվենք եւ ինքներս ծաղկենք,
որովհետև Տիրոջ գործը մեզ համար մեծ պատիվ է, որ Տիրոջ գործը պետք է անենք։ Աստվածաշնչի մեջ մի տեղ կա, խոսում ասում է, որ 2-ից 3-ը, եթե հավաքվեն, ես այնտեղ ներկա եմ։ Զգացել եք, երբ որ խոսում եք մեկին, երբ որ ջրում ես, երբ որ խոսքն ես տալի, երբ որ մեկի հետ, երբ որ դու հավաքվել ես ոչ թե ինչ-որ պետքերի համար, ինչ-որ կարիքների համար, ինչ-որ խնդիրների համար, այլ ոչ, դու այդ մարդուն կոնկրետ զանգել ես, խոսած իր անունի համար հավաքվել եք, գնացել ես այդ մարդուն կամ զանգել ես այդ մարդուն, այսօր էլ եմ ասում, այդ շփումը շատ կարևոր է։ Հյուրասիրության մեջ շատ մեծ շեշտ տրեք, որովհետև շատ կարևոր է, որովհետև այսօր մարդիկ փակված են, մեկուսացված են։ Այսօր խնդիրն ավելի մեծ է, քան այդ մեկուսացվելը, այդ COVID-ը, որովհետև այսօր կա արգելք չկա, բայց այսօր կապ չկա, մարդիկ իրար հետ չեն շփվում։ 2-ից 3-ը իմ անունով, եթե իրոք զանգել ես, դու այդ մարդու հետ խոսում ես, ասում եմ, ես ձեր մեջ ներկա եմ։ Դուք զգացել եք ինչքան քաղցր է, երբ որ 2-ով, 3-ով հավաքվել եք Տիրոջ անունով, Տիրոջ ներկայությունը երբ որ գալիս է, եւ ես այդտեղ հասկանում եմ, ասում եմ, եւ ես ձեզ հետ եմ մինչեւ ուր աշխարհի վերջը։ Ես գիտես մի անգամ չի եղել, որ ես մեկի հետ խոսեմ մեկի հետ, ու Տերը ներկա չլինի։ Միթե մեզ Տիրոջ ներկայությունը այդպես պետք չի։ Միթե մենք չենք փափագում Տիրոջ ներկայությանը։ Եկեք այդ ջուրը տանք աշխարհին, եկեք քայլենք, եկեք տանք այդ ջուրը, վայելենք Տիրոջ ներկայությունը, ես շատ եմ ուզում, որ Տիրոջ ներկայության մեջ միշտ մնամ։ Եկեք տանք այդ ջուրը։ Չեմ ուզում այսպես, գիտես, հանդիմոնողական ձևով այսպես խոսամ, գիտես, քույրերիմ եղբայրներ, իրոք կյանքը Քրիստոսի մեջն է։ Կյանքը տալու մեջն է, չէ՞, ինչպես մեր սիրելի ավագ հովիվը, մեր Գոր Մեխակյանը, ասում է, երբ որ քեզ նվիրում են, դու լավ ես զգում, բայց երբ որ դու ես մի բան տալիս քեզանից, դու ինչ ես զգում քեզ, մարդ ես զգում։ Աստված ասում է, մեզ սարքեց իր նմանությամբ, չէ, իր պատկերով, եկեք նմանենք մեր հորը։ Աստված մեզ մարդ է սարքել, մենք լինենք մարդ, մենք վայելենք, նմանվենք մեր Աստծուն, որտեղ մեր Աստված նվիրող է։ Փառք Աստծուն։ Գիտես, մեր Տեր Հիսուս Քրիստոսը չասավ ինչ-որ երեսներին, ավետարանիչներին, առաքյալներին կգնաք եւ ամբողջ աշխարհը կավետարանեք։ Գիտենք, որ բոլորիս ասավ, գնացեք եւ ինչ արեք, ավետարանացեք, ասեք երկնքի արքայությունը մոտեցել է եւ գիտես, մի խոսք կա, որ շատ հետաքրքիր, ես սրա մասին մտածում եմ, եւ ասում է աշակերտեցեք։ Աշակերտեցեք այդ բառը, որ ես հասկանում եմ, միա չպետք է գնաս այդ մարդուն հետ խոսքն ասես եւ վերջ, սա սերմ ցանելը։ Մենք պետքա տարբերենք սերմ ցանելը ջրելուց, որ նորից գալիս եմ իմ խոսքին, ջրիր, որ չչորանա։ Ջրենք, որ չչորանա։ Եթե դու մեկին գնում ես աշակերտում ես, ասում եմ գնացեք եւ ամբողջ աշխարհը ավետարանեցեք եւ աշակերտեցեք։ Եկեք այդ մարդկանց, երբ որ մենք ջուր ենք տվել, այդ ջուրը ոնց երբ որ մեր քեֆը տա կներեք այդ խոսքերից համար, երբ որ մեր հավեսը տա մենք այդ մարդուն զանգենք, ոչ։ Եթե դու այդ մարդը, երբ որ մանուկ է, երբ որ Տիրոջ տան մեջ նոր ծնվել է, ել չեմ խոսում նրա մասին, ասում եմ, վայ նրանց, ովքեր որ այդ մանուկներից մեկին գայթակղեցնեն։ Մի դաժան բան ասում, ասում եմ, լավ է որ այդ մարդու կապված ինչ-որ մի ջաղացի քար, ասում եմ, ծանր քար իրա վզից եւ գցեն նրան ջուրը։ Ինչ դաժան բաներ ես ասում, Տեր։ Ոչ, մենք չենք գայթակղեցնելու եւ ավելին ասեմ ենք այդ մանուկներից, որ այսօր ծնվել են Տիրոջ տան մեջ, այդ մեծ հոսքը կա, երբ որ դարձի են գալիս այդ մարդկանց, ովքեր մեր հետ գալիս են եկեղեցի, այդ մարդկանց մենք պարտավորենք իրանց ջուր տանք, որովհետեւ Աստված ասում է դուք վարձ կունենաք։ Եվ կասեմ վերջինը, ձեզ շատ չեմ հոգնեցնի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերով ասում է, եւ աշխարհն ասնում է, եւ նրանց ցանկություններն էլ, բայց Աստծո կամքը անողը մնում է հավիտյան։ Ամեն բան պետք է անցնի, ամեն բան կանցնի։ Եվ նույնիսկ Աստված մեր
տեսնում ենք գրքի մեջ, ինչպես Աստվածաշնչի մեջ գրված, ասում է մարդը խոտի պես է, պետք է չորանա եւ անցնի։ Բայց երբ որ մենք սկսենք գործել, երբ որ մենք սկսենք Տիրոջ գործն անել, ամբողջ բանը կասնի, բայց նրա գործը անողը մնում է հավիտյան։ Ուզում ես հավիտյան մնաս, խոտի պես չանցնես, ուզում ես երկնքի առկայության մեջ հաստատ կյանքի գրքի մեջ քո անունդ գրված եղնի։ Եկեք գործենք, եկեք չսպասենք, որ մեր հովիվը մեր դեմից այսպես գնալով, ճեղքելով գնա, մենք էլ այսպես անհոգ կանք եւ սպասենք թե տենանք այս շաբաթի շփոթի խոսա։ Գիտես կան ծառայություններ, որ այսօր սես ռուսերեն են այդ բառերը վերտիկալի եւ հորիզոնական մեր սիրելի Հովիվ Արթուր Սիմոնյանը երբ որ խոսում է սրա մասին, գիտես քո ձեռքերը ոչ մեկ չի պահել, որ դու գնաս եւ ամբողջ աշխարհը ավետարանես եւ աշակերտես։ Գիտես այդ ծառայությունը չի երևում, բայց շատ քաղցր է, ասեմ քեզ։ Ես միշտ ասել եմ Պատմասկովյան մեծա Մոսկվայից։ Ու գիտես շատ դաշտեր կան, շատ տեղեր կան, որ մեր տեսիլքն է, որ մենք հասնենք մեր Ռուսաստանի բոլոր հայերին։ Ու այսօր գիտես, եկեք մեր հորիզոնական այդ դաշտը, որ կա, սա քո դաշտն է, սա իմ դաշտն է, եւ դու ունես այդ ռեսուրսը, որ քո փորի մեջ է։ Ասում է երկնքի արքայությունը որտեղ է, մեր ներսն է։ Փառք Աստծուն, փառք մեր Տիրոջը։ Այսքանն է ես պատրաստել, խնդրեմ, որ կանգնենք ոտքի եւ աղոտ վերցնենք։ Տեր, շնորհակալ եմ քեզանից, դու ես մեր Տերը, մեր Աստվածը։ Գոհանում ենք քեզանից Տեր, որ մեզ բաժին ես տվել, որ այդ բաժնի մեջ լինենք քո գործակիցը Տեր։ Փառք ենք քեզ տալիս Տեր։ Դու մեր Տերն ես, մեր Աստվածն ես Տեր։ Շնորհակալ ենք քո ջրերի համար Տեր, որ մեր ներսն է Տեր։ Շնորհակալ ենք քո խոսքի համար, շնորհակալ ենք քո Սուրբ Հոգու համար Տեր։ Տեր, փառք ենք քեզ տալիս Տեր։ Բաց մեր աչքերը Տեր, որ մենք էլ ժառանգենք քո հավիտենությունը Տեր, որ մենք էլ ունենանք մեր մասն ու բաժինը Տեր, որ ջրենք այն տարածները, որ մեզ համար հանձնված են, մեզ դեմն են Տեր, եւ անենք մեր գործը Տեր։ Լինենք քո մշակները քո տան մեջ Տեր։ Փառք եմ քեզ տալիս եւ ողջ փառքը տալիս ենք քեզ, որովհետեւ դու արժանի ես։ Փառք քեզ։ Ամեն։ Փառք մեր Աստծուն, մի կարևոր հարց եմ ուզում տան։ Կան մարդիկ, որ այսօր մեր մեջ առաջի անգամ են, եթե կան ձեռք բարձրացրեք, ողջունենք ձեզ։ Եվ գիտես, սա մի կարևոր գործ կա, խնդրեմ, որ եթե կուզես, որ Քրիստոսի հետ հաշտվես, կխնդրեմ, որ գաս առաջ, իջնես ներքև, որտեղ մենք այդ աղոթքը բոլորս էլ արել ենք, եթե դու այսօր առաջի անգամ ես։ Սա կարճ աղոթք է, կուղեկցենք քեզ, կարճ աղոթք է, բայց շատ կարևոր է։ Աստված ձեզ շատ օգնի, կարող եք այսպես իմ առաջ կանգնել, փառք Աստծուն ձեր համար։ Փառք Աստծուն ձեր համար, բարով եք եկել։ Փառք Աստծուն քո համար։ Սա կարևոր քայլ է, սա կարևոր քայլ է հաշտվելու Քրիստոսի հետ, կարամ այդ բառերը հաստատ ասեմ, որովհետև գիտես հավատալը շատ քիչ է, պետք է մեր Քրիստոսին այսօր Տեր ու Փրկիչ ընդունենք։ Փագիր քո աչքերդ, աճ ու զախմինա եւ այս խոսքերի հետ կրկնի։ Հայր Աստված, գալիս եմ քո առաջ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ներիր ինձ, մաքրիր ինձ եւ մկրտիր քո Սուրբ Հոգով։ Սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու եկար աշխարհ, խաչվեցիր, չարչարվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից իմ կյանքը տալիս եմ քեզ։ Եղիր իմ Տերն ու Փրկիչը։ Եկ թագավորիր իմ կյանքում հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Փառք Աստծուն։
Փառք մեր Աստծուն։ Մի կարևոր աղոթք կա, որ կուզենք ձեզ օրհնենք, պարզենք մեր ձեռքերը եւ ձեր կյանքերի մեջ մեծ քաղցր բաներ հրճակենք։ Սիրելի եկեղեցի, պարզի ձեռքդ օրհնենք։ Տեր, շնորհակալ եմ քեզանից։ Տեր, կուզենք, որ քո կամքը ճաշակեն, քեզ հասկանան, Տեր։ Քեզ ճաշակեն եւ հասկանան քո կամքը, Տեր։ Եվ իրանց ածչը եւ ձախը տարբերեն, Տեր։ Տեսնեն սևն ու սպիտակը, Տեր։ Քո փառքիդ համար օրհնիր, զորացրա, կանգնեցրա, Տեր, շնորհակալ եմ քո փառքիդ համար, թող բացվեն իրենց աշկերը եւ քանդում ենք ամեն չարի բերած խապկանք, սխալ խոսք, թուղթուգիր, քանդում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Օրհնում ենք ձեզ, մեր Տիրոջ զորավոր Հիսուս Քրիստոսի անունով։ Եղեք օրհնված։ Փառք Աստծուն։ Ունենք Աստվածաշունչ։ Մենք ունենք Աստվածաշունչ, սա շատ կարևոր է, որ այդ խոսքով, սա ոչ միայն խոսք է, այլ կտակ է մեզ համար, որ ժառանգենք երկնքի առկայություն։ Սա ձեզ համար նվեր է, խնդրեմ, որ քայլեք աջ կողմը եւ վերցնեք այդ խոսքը։ Եղեք օրհնված։ Սիրելի եկեղեցի, պարզիր ձեռքդ վերցնես օրհնությունը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր սերը եւ Սուրբ Հոգու խաղաղությունը լինի ձեզ հետ, գնացեք խաղաղությամբ։